Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ժողովուրդ օրաթերթը գրավոր ձևաչափով զրուցել է Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Պարոն Ծառուկյան, մեր պետությունը վերջին շաբաթներին հայտնվեց նոր մարտահրավերների առաջ 100 հազարից ավելի փախստականներ, կորցված Արցախ, նոր սպառնալիքներ։ Ձեր կարծիքով ինչպես պետք է դիմակայել այս մարտահրավերներին եւ արդյոք ունենք այդ ռեսուրսը։ Այո, 100 հազարավոր մեր քույրեր եւ եղբայրներ տեղահանվել են իրենց հայրենիքից։ Այս փուլում մեր խնդիրն է ցույց տալ առաջին անհրաժեշտ աջակցությունը, ժամանակավոր կացարան ապրուստի միջոցներ, հագուստ, սնունդ, մարդկային լավ վերաբերմունք եւ այլն։ Սա առաջին փուլն է, եւ թե պետությունը, թե խոշոր բիզնեսը, թե ցանկացած նորմալ մարդ անում է իր քայլը։ Խոսքը միանգամից մեծ թվով բռնի տեղահանվածների մասին է, ու միանգամից մեծ աջակցություն կազմակերպելը շատ բարդ գործ է ու պահանջում է լուրջ աշխատանք։ Կարևոր է հասկանալ, որ սա միայն առաջին փուլն է, հետո գալու է տասնյակ հազարավոր ընտանիքների համար բնականոն կյանք ապահովելու խնդիրը, մշտական բնակավայրեր, տներ, աշխատանք, դպրոց, բուհ, սոցիալական խնդիրների լուծում եւ այլն։ Եթե սկզբում շատ բան էմոցիայի վրա էր, ապա այս փուլում պահանջվելու է գրագիտություն, խնդրի խորքային իմացություն, միջազգային փորձ, պետության բիզնեսի համատեղ աշխատանք, միջազգային աջակցություն եւ այլն։ Մի պարզ օրինակ բերեմ. Արցախից եկել են տարբեր ոլորտի լավ մասնագետներ, բժիշկներ, դասախոսներ, ուսուցիչներ։ Հայաստանը կարիք ունի լավ մասնագետների եւ յուրաքանչյուրին պետք է թիրախային տեղավորել ճիշտ ընտրելով, առաջարկելով ճիշտ բնակության վայր եւ աշխատանք։ Եթե մարդը լավ հողագործ է, լավ անաստապա, լավ հասկանում է ֆերմերությունից, գյուղատնտեսությունից, նրան պետք է իրեն հարմար տեղ ու գործ առաջարկել եւ օգնել, որ ստացվի։ Ասածս այն է, որ առաջին փուլում գրկաբաց ընդունելուց հետո գալիս է երկրորդ փուլը, որն ավելի երկարատև եւ ավելի լուրջ աշխատանք է պահանջում։ Շարունակությունը ընթերցեք ժողովուրդ օրաթերթի այսօրվա համարում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է ՀՀ Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանի առաջին տեղակալ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Արտյոմ Սմբատյանը հայտարարել է մեկ բնակարան, որը ձեռք է բերել հեղափոխությունից հետո 31.244.000 դրամով Սահակյան Շին ՓԲ-ի Երևանի կենտրոն վարչական շրջանի բազմաբնակարան շենքում։ Սմբատյանը պաշտոնավարման ընթացքում 2020 թվականին ձեռք է բերել 2016 թվականի արտադրության Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենա։ Փոխնախագահ Սմբատյանի բանկային ների մնացորդները կազմել են 20 միլիոն դրամ, կանխիկ դրամական միջոցները կազմել են 670.000 դրամ, հաշվետու տարվա եկամուտները կազմել են 19.392.000 ՀՀ դրամ, որից 18.946.000 դրամը աշխատանքի վարձատրությունը պետական եկամուտների կոմիտեից։ Եկամուտի մյուս մասը 446.000 դրամը Սմբատյանը ստացել է ՀՀ ֆինանսների նախարարությունից ըստ երևույթին որպես եկամտահարկի վերադարձ հիփոթեքի մայր գումարի մարման համար։ Ստացված վարկերի եւ փոխարությունների մայր գումարի մնացորդը կազմել է 20.344.000 դրամ, որը բնակարանի հիփոթեքի գումարի մնացորդն է։ Արտյոմ Սմբատյանը հանգստի համար ծախսել է 6.590.000 դրամ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, հա առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի գործունեությունից դժգոհությունը գնալով ավելանում է։ Բանն այն է, որ մասնագիտության իրավաբան նախարարը սկսել է պարտվել դատարաններում, ինչը լրացուցիչ անգամ նրա նկատմամբ լարվածություն է առաջացրել։ Վերջին թարմօրինակը Թոքաբանության ազգային կենտրոնի տնօրենի դեպքն է, երբ կենտրոնի տնօրեն Արտակ Մանուկյանը պետք է վերականգնվի այդ պաշտոնին, այսինքն նախարարը պարտվել է դատարանում։ Մինչև այդ ծաղիկ Վարդանյանն էր հաղթել նախարարին եւ վերականգնվել առողջապահության նախարարության պետական առողջապահական գործակալության պետի պաշտոնում։ Ստացվում է իրավաբան նախարարը չի կարողանում այնպիսի որոշում ներկայացնել, որոնց համար հետագայում չհայտնվի դատարանում։ Հրապարակ օրաթերթը գրում է. Լավատեղյակ աղբյուրներն ասում են, որ Ստեփանակերտում այսօրվա դրությամբ մի քանի տասնյակ հայ է մնացել, մոտ 30 հոգի, հիմնականում ծերեր, հիվանդ անօգնական մարդիկ։ Ընդ որում մի քանի հոգի հավելացել են Կարմիր խաչի ներկայացուցիչների առաջին այցի համեմատ։ Ինչպես են հոգում մնացողներին իրենց կենսական կարիքները։ Պարզվում է, Կարմիր խաչի ներկայացուցիչները մի քանի օրը մեկ դուլիկ են փոխանցում, ինչպես Բերդում գտնվողներին են սննդի որոշակի քանակ փոխանցում։ Մեր աղբյուրը կատակեց, Ստեփանակերտում բոլոր տները հիմա նրանցն են, ոնց է լինի սառնարաններում ուտելիք մնացած կլինի, սոված չեն մնա։ Քաղաքում ադրբեջանցի ոստիկանները նսկում, բայց հատուկենտ բնակիչների հետ նրանք շփում չունեն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, սեպտեմբերի 27-ին Լաչինի անցակետը հատելի սապորինի կերպով գերեվարվել եւ ձերբակալվել էր Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը։ Ավելի ուշ պարզվեց, որ նրան 3 մեղադրանք է ներկայացվել եւ ադրբեջանական դատարանը Արցախի նախկին պետնախարարին 4 ամսով կալանավորելու որոշում է կայացրել։ Հոկտեմբերի 9-ին Բաքվի դատարանը մերժել էր նրա փաստաբան Աֆադ Գազիևի ներկայացրած վերաքննիչ բողոքը, այն է փոխել իր պաշտպանյալի խափանման միջոցը։ Այսպիսով Ռուբեն Վարդանյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Ժողովուրդ օրաթերթին
ապրելու երկրկուսակցության համահիմնադիր Մեսրոպ Արաքելյանն ասաց, որ այս պահին գործընթաց է գնում Միեդում Հայաստանի դիմումի հիման վրա, բայց դեռ որևէ ազդեցություն չկա։ Որևէ արդյունք միջև այժմ չունենք ոչ միայն գերիների, այլ նաև բազմաթիվ այլ հարցերով միջազգային ատյանների որոշումները Ադրբեջանի վրա էական ազդեցություն չեն ունենում։ Բոլորս էլ հասկանում ենք, որ իրավական առումով դժվար է հարցի կարգավորումը, ամեն դեպքում տարբեր ուղղություններով փորձ է արվում, ասաց նա։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթի տեղեկություններով Երևանի ավականո ԿՊ խմբակցության անդամ նախկին փոխքաղաքապետ Լևոն Հովանեսյանը մոտ 1 ամիս առաջ դիմել է ՀՀ-ում ԱՄՆ դեսպանատուն՝ մուտքի վիզա ստանալու համար։ Մեր աղբյուրներով վերջինս թեև երկրից մշտական մեկնելու մտադրություն չունի, բայց հաճախ է լինում ԱՄՆ-ում։ Ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում Լևոն Հովանեսյանը չմեկնաբանեց այս տեղեկությունը, ասելով, թե անձնական տվյալ է։ Ես տարբեր դեսպանատաններ անձնական կամ աշխատանքային հարցերով դիմում եմ, բայց ես համարում եմ դա անձնական տվյալ, չեմ ուզում մեկնաբանել։ Հայաստանից մշտական մեկնելու մտադրություն բնականաբար չունեմ, բայց ոչ ԱՄՆ-ի, ոչ էլ մյուս երկրների մասով չեմ ուզում մեկնաբանել, դա համարում եմ անձնական տվյալ։ Տարբեր դեսպանատաների հետ աշխատանքային կարգով լինում է, որ դիմում եմ աշխատանքային վիզայի համար։ Հրապարակ թերթը գրում է, թեև ԿՊԱԿ-ները Արցախի կազմալուծումը փորձում են գցել Արցախի 17 օրական իշխանությունների նրանց շնորհավորած հայաստանյան ընդդիմության գրպանը, սակայն չեն պատրաստվում հավանություն տալ ՀԱԿՎ-ի նախագծին, որով առաջարկում է քրեական պատիժ սահմանել նրանց համար, ովքեր Արցախը ճանաչեն որևէ երկրի կազմում։ Տրամաբանությունը հուշում է, որ ԿՊ-ն պետք է կողմ քվեարկի նախագծին, քանի որ պնդում է, որ Արցախը հանձնվել է արցախյան իշխանությունների ձեռքով կապիտուլյացիոն որոշմամբ, սակայն իրենք լավ են հասկանում, որ սա Նիկոլ Փաշինյանի Պրահայի պայմանավորվածությունների և հետագա հայտարարությունների հետևանք է, որով փաստացի Արցախը ճանաչվեց Ադրբեջանի կազմում, և առաջիկայում էլ այդ ամենը կփաստաթղթավորվի խաղաղության պայմանագրով։ Իշխանական աղբյուրներից տեղեկացան, որ ՀԱԿՎ նախագծի վերաբերյալ հատուկ փակ քննարկում է լինելու, որ հասկանան, թե ԿՊ մերժումն ինչ կրութիտով հրամցվի հանրությանը։ Իդեպ ԿՊ-ում հակված չեն նախագծը քննարկել առանց կարգով, այն հավանաբար օրակարգ կվերի դեկտեմբերի վերջին։ Հրապարակ օրաթերթը գրում է. ԱԺԿՊ խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանն իրեն առնչող դատական նիստին չի ներկայացել, և դատարանը նիստը վարել է նրա բացակայությամբ։ Բաքոյանի դեմ հայց է ներկայացրել Լեհաստանում ՀՀ նախկին դեսպան Էդգար Ղազարյանը, քանի որ Բաքոյանն ԱԺ մարդու իրավունքների հանձնաժողովի նիստի ընթացքում, երբ քննարկվում էր Ղազարյանի տեկնացությունը ՄԻՊ-ի պաշտոնում, նրա ասեին վիրավորական արտահայտություններ է արել։ Ղազարյանը դատական հայց է ներկայացրել զրպարտության և վիրավորանքի համար։ Արարատի և Վայոցձորի մարզերի ընդհանուր իրավասության դատարանի Վեդու նստավայրում դատավոր Գոհար Կոստանյանի նախագահությամբ ընթացող նիստում դատարանն ապացուցման բեռի բաշխումը կատարել է Բաքվանին պարտավորեցնելով, որ ապացուցի Էդգար Ղազարյանին թմրամոլ լինելը, ինչի մասին նա հայտարարել է ԱԺ-ի նիստում։